The God Seekers Movement presents. Well, we're going to take the next few moments and pray for what's happening in America and throughout Europe. Մենք կվերցնենք որոշ ժամանակ եւ կարողանանք այն ամենը մասին ինչ տեղի ունենում Ամերիկայում եւ ողջ Եվրոպայում։ I want to just invite our God TV viewers to participate with us and agree with us in prayer. Ես ցանկանում եմ հրավիրել God TV հեռուստադիտողներին, որպեսզի նրանք մասնակցեն մեզ հետ եւ համաձայնվեն մեզ հետ միասին աղոթքի մեջ։ We're here in Armenia in Yerevan. Հիմա մենք Հայաստանում ենք Երևանում։ In a very large local church that's very committed to the Great Commission and missions and revival. Շատ մեծ մի տեղական եկեղեցում, որը սրտանց նվիրված է մեծ հանձնարարականին, միսիոնական գործունեությանը եւ արտնությանը։ And we're engaging in prayer for different parts of the whole world today. Եվ այսօր մենք աղոթում ենք ողջ աշխարհի համար, աշխարհի տարբեր մասերի համար։ Believers joining in with us from all over the world through the internet. Ամբողջ աշխարհից մեզ բազմաթիվ հավատացաներ են միացել ինտերնետի միջոցով։ I think it's appropriate that we're right here in Armenia. Եվ ես մտածում եմ, որ շատ ճիշտ է, որ մենք հենց այստեղ ենք Հայաստանում։ Because of the Lord's prophetic purpose on this nation related to prayer and worship and the power of the Holy Spirit. Քանի որ Տերը ունի մարգարեական նպատակ այս ազգի համար եւ դա կապ ունի աղոթքի երկրպագության եւ հոգուզորության հետ։ Years ago I had a very strong encounter with the Lord. Տարիներ առաջ ես ունեցա շատ ազդեցիկ հանդիպում Տիրոջ հետ։ And he spoke to me that he's raising up an international family of affection in the body of Christ. Եվ նա խոսեց ինձ հետ ասելով, որ նա բարձրացնում է միջազգային մի ընտանիք, որը լցված կլինի սիրով։ Հիսուսի անունով, Հիսուսի An international family of affection. Մի միջազգային ընտանիք, որը լցված կլինի սիրով, համաշխարհային ընտանիք. He was leading individual families and individual ministries to be involved strategically in different parts of the world. Նա առաջնորդում էր տարբեր ընտանիքների եւ տարբեր ծառայությունների, այսինքն որ Աստված կարողացնի նրանց, որ իրենք միանան այս գործին ողջ աշխարհով մեկ։ Because he was causing the many different family lines in the body of Christ to come into deep connection with one another. Աստված այնպես էր անում, որ բազմաթիվ ընտանեկան գծեր, ընտանեկան տոհմեր Քրիստոսի մարմնի մեջ միանան իրար մեկ նպատակի համար։ And he would be doing this over several decades of strategic leadership of the church. Եվ նա ասաց, որ նա անելու է սա մի քանի 11-ի ընթացքում եւ արդեն իսկ անում է մի քանի 11-ի ընթացքում մարտավարական կերպով միավորելով եկեղեցու առաջնորդներին։ And it's we've seen this happen in history in some of the royal families throughout history. Մենք տեսել ենք, թե ինչպես է սա կատարվել պատմության ընթացքում, երբ որոշ թագավորական ընտանիքներ են եղել, ովքեր միացել են իրար ինչ-որ նպատակներով։ Where the king's son in one family would marry the king's daughter from another nation. Երբ որ մեկ երկրի թագավորի որդին ամուսնացնում է մեկ այլ երկրի թագավորի դստեր հետ, օրինակ։ The idea that through the marriage these two nations would become friendly because they would have the same offspring. Եվ գաղափարն այն է, որ այդ ամուսնության միջոցով այդ ազգերը կմիանային, որովհետև նրանք նույն սերունդն են ստանալու։ And the idea politically is that it would build great unity. Եվ քաղաքական գաղափարը այն է, որ այդ ամուսնությունները միաբանություն կկառուցեն։ Now in history it did not always work out very well. Պատմության մեջ մենք տեսնում ենք, որ դա միշտ չէ, որ գործել է ինչպես որ նախատեսված էր։ But in the spirit this is what the Lord is doing. Բայց Աստված հենց սա է անում հոգևոր աշխարհում, հոգու մեջ։ He is strategically moving families from one nation to another nation. Նա մարտավարական կերպով տեղափոխում է ընտանիքներ մեկ երկրից մյուս երկիր։ From one city to another city even within the same nation. Մեկ քաղաքից մյուս քաղաք, նույնիսկ մեկ ազգի շրջանակներում։ One ministry to another ministry even within the same city. Մեկ ծառայությունից մյուս ծառայություն նույնիսկ նույն քաղաքում։ And his idea is that he would cause relational connections to take place across the whole world. Եվ դրա գաղափարն այն է, որ նա ստեղծի մի մեծ կապ մարդկանց միջով ամբողջ աշխարհում։ Now the enemy is always trying to pervert this and do something negative with these kind of things. Տշնամին միշտ փորձում է աղավաղել սա եւ բացասական բաներ մտցնել այս գործերի եւ այս ծրագրերի մեջ։ Բայց Տերը բարձրացնում է մի միջազգային կամ համաշխարհային ընտանիք, որը լցված կլինի սիրով։ So that the saints in America can be praying for Armenia. Որպեսզի Ամերիկայի սրբերը կարողանան աղոթել Հայաստանի համար։ Saints in Armenia can be praying for the believers in Kenya.
Հայաստանի սրբերը կարողանան աղոթել Կենիայի հավատացյալների համար։ Because we're the same family. Որովհետև մենք նույն ընտանիքից ենք։ We're the same kingdom. Մենք նույն արքայությունից ենք։ We are very interested in what the Bible says about God's calling on this nation. Մենք շատ շահագրգռված ենք այն բանում, թե ինչ է Աստվածաշունչն ասում այս ազգի կոչման մասին։ And you are very interested in what God's saying about Africa or England or Asia. Եվ դուք էլ շատ եք հետաքրքրված այն բանում, թե ինչ է Աստված ասում Աֆրիկայի, Անգլիայի կամ Ասիայի մասին։ Because our heart is more engaged than just our own city. Որովհետև մեծ սիրտը ներգրավված է ավելի մեջ, քան մեր քաղաքն է եւ ունի սրտացավություն ավելի հանդեպ, քան ու պարզապես մեր քաղաքը։ When our team from IHOP goes back to Kansas City after this conference. Եվ որ այս կոնֆերանսից հետո մեր թիմը վերադառնա Kansas City. We want to cause many believers in America to understand the purpose of God for this nation. Մենք ցանկանում ենք այնպեսանել, որ շատ հավատացյալներ Ամերիկայում հասկանան Աստծո նպատակը այս ազգի համար. Because we want to engage in prayer and in service together with God's call for your nation. Որովհետև մենք ցանկանում ենք ներգրավել աղոթքի եւ ծառայության մեջ այն կոչման համար, որ Աստված ունի ձեր ազգի համար։ But this is what the Lord wants us to do all over the world with one another. Բայց Աստված ցանկանում է, որ սա տեղի ունենա ամբողջ աշխարհում եւ բոլորի հետ։ I really care about what's going on in the kingdom in Korea and in China. Ես իրականում մեծ հոգս ունեմ այն բանի հանդեպ, թե ինչ է կատարում Աստծո արքայության հետ, օրինակ Հյուսեյն Կորեայում կամ Չինաստանում։ I really care what's happening in Russia and in Poland. Ես իրականում մտահոգված եմ այն մասին, թե ինչ է կատարվում Ռուսաստանում կամ Լեհաստանում։ In Indonesia and Australia. Ինդոնեզիայում, Ավստրալիայում։ Because I love the kingdom of God. Որովհետև ես սիրում եմ Աստծո թագավորությունը։ Դուք եմ ընտանիքը։ Ես ձեր ընտանիքն եմ։ If something negative happens in your nation, this is not good. Our hearts hurt. Եթե ինչ-որ բացասական բան տեղի ունենա ձեր երկրում, դա լավ չի եւ մենք նույնպես սրտից ցավ ենք զգում դրանից։ If a breakthrough of the Holy Spirit happens, we go, "Yes, the name of Jesus is going forth." Իսկ եթե Սուրբ Հոգու ճեղքումն է գալիս, մենք ասում ենք, "Այո, Հիսուսի անունը առաջ է գնում." And naturally, we are not so concerned about the body of Christ in the whole world. Եվ բնականորեն մենք այնքան էլ մտահոգված չենք Քրիստոսի մարմնի մասին, որը սփռված է ամբողջ աշխարհում։ We say our lives are very busy, we have many pressures and we don't have that much time to think about it. Մենք անկեղծ շատ զբաղված են մենք ենթակայն տարբեր ճնշումների եւ մենք չունենք այդքան ժամանակ, որ մտածենք այդ ամենի մասին։ And I understand this. I mean, this is very normal. Եվ ես հասկանում եմ սա, որովհետեւ սա կարելի ասել նորմալ է։ But when we see the big picture, even a little bit, see the big picture. Բայց նույնիսկ եթե մենք մի փոքր կարողանում ենք տեսնել ընդհանուր պատկերը, մեզ սրտերը ոգեշնչվում են։ And the Lord could do this connection in a very dynamic way through the prayer ministries around the world. Եվ Տերը կարող է շատ գործուն կերպով ստեղծել այս կապը աղոթքի ծառայությունների միջոցով, որոնք ամբողջ աշխարհում են։ Because in the spirit there is no time and distance. Որովհետև հոգու մեջ չկա ժամանակ եւ տարածություն։ The believers in our city in Kansas City Հավատացյալները մեզ մոտ Kansas City-ում They can pray for what's happening here and there is no delay, no time and distance in the spirit. Կարող են աղոթել այն բանը, բայց ինչ որ կատարվում է այստեղ եւ չլինի ոչ մի հետաձգում պատասխանի համար, որտեղ հոգու մեջ չկա տարածություն եւ չկա ժամանակ։ The enemy doesn't want us to have this kind of concern and connection to one another. Ճշտամին չի ցանկանում, որ մենք ունենանք այս տեսակի մտահոգություն իրալ վերաբերյալ եւ այս տեսակի կապ իրալ հետ։ He only wants us to care about our family and our local church. Նա ցանկանում է, որ մենք միայն հոգտանենք մեր ընտանիքի մասին եւ մեր տեղական եկեղեցու մասին։ The Holy Spirit is broadening our heart and broadening our vision. Բայց Սուրբ Հոգին ընդլայնում է մեր սիրտը եւ ընդլայնում է մեր տեսիլքը։ And then a very practical thing is that we can pray for one another across the nation. Եվ տեղի ունենում մի շատ գործնական բան, որ մենք ուղղակի կարող ենք աղոթել մեկս մյուսի համար տարբեր երկրներում։ In 2 Corinthians chapter 1. Երկրորդ Կորինթացիների առաջի գլխում Paul made a very dramatic statement. Պողոսը շատ մի շրջադարձային արտահայտություն արեց. He told the Corinthians. Նա ասաց Կորինթացիներին. That his breakthrough in his ministry and his life Որ իր ճեղքումը, իր ծառայության մեջ եւ իր կյանքում was connected to their prayers for him. Կապված էր այն բանից, որ նրանք կաղոթեին իր համար. And they I mean the city of Corinth Եվ Կորինթոս քաղաքը was one of the most carnal and immature churches in the New Testament. Կորինթոսում մենք տեսնում ենք ամենամարմնավոր եւ ամենաոչ հասուն եկեղեցին, որը կա նոր կատարանում. Paul tells the one of the weakest churches, your prayer will cause breakthrough in my life. Այնուամենայնիվ Պողոսը ասում է ամենաթույլ եկեղեցիներից մեկին, ձեր աղոթքները կբերեն ճեղքում իմ կյանքում. I say, Lord, can this really be?
Եվ ես ասում եմ, Տեր, միթե իրականում դա այդպես է։ The mighty apostle Paul. Զորավոր Պողոս Առաքյալը։ Surely his own prayer life could get a breakthrough. Իհարկե նրա աղոթքի կյանքը հենց կարող է իր համար ճղկում բերել։ The Lord says, no, there's a ceiling over Paul. He can't get all the way, the whole breakthrough without the prayers of other people. Բայց Տերն ասում է, ոչ, կարծես թե ինչ որ բան կա, որ դա զսպում է Պողոսին, եւ եթե այլ մարդիկ չաղոթեն իր համար, նա չի կարողանա ճղկում ունենալ։ God has organized the body of Christ this way because he wants all of us connected. Եվ Աստված այս կերպով է կազմակերպում Քրիստոսի մարմինը, որովհետեւ ցանկանում է, որ մենք բոլորս կապված լինենք իրար հետ։ There's a ceiling on what you can do in the spirit by your own prayers. Կա ինչ որ ceiling, a limit, a ceiling. Կա ինչ որ սահմանափակում, թե ինչ մենք կարող ենք անել հոգու մեջ մեծ սեփական։ But the saints of other cities around the world, a greater breakthrough will happen even մեծ սեփական աղոթներ, բայց երբ որ սրբերը տարբեր երկրներից ու քաղաքներից աղոթեն, ավելի մեծ ճեղքում այստեղ կլինի։ And it's the same with our city. We cannot get a breakthrough if some of you don't join with us in prayer. Եվ նույնը մեր քաղաքում, մենք չենք կարող ունալ ճեղքում, եթե ձեր մի մասը չաղոթեն մեզ համար։ Yes, we get a major breakthrough for sure. Այո, մենք իհարկե կունենանք ճեղքման ինչ-որ չափ։ But I have a vision for the full breakthrough, the fullness. Բայց ես ունեմ տեսիլ ամբողջական ճեղքման, այսինքն լիության մասին։ So days like this are very important. Այնպես որ մեր օրերը շատ կարևոր են։ We're all very busy. Մենք բոլորս շատ զբաղված ենք։ We have lots of pressures. Մենք շատ ճնշումներ ունենք մեր կյանքում։ Lots of responsibilities. Շատ պատասխանատվություն ունենք։ And yet you took time away from many important things in your life. I know, and if հիմա դուք շատ կարևոր բաներից ձեր կյանքում ժամանակ առնվացրեք։ Մենք բոլորս հավաքվեցինք այստեղ այս սրահում։ Many of you from this city, but many of you from other cities. Դες այն շատերը այս քաղաքից են, բայց այստեղ կան շատ մարդիկ, ովքեր այլ քաղաքներից են եկել։ And those joining through live TV and through the internet. Եվ մենք հիմա միացել ենք ինտերնետով եւ ուղիղ հեռարձակմամբ հեռուստատեսությամբ։ Եվ ես ցանկանում ասել, որ տիրոջը հաճելի է։ Someone says, how was the prayer meeting? Եվ ոմանք ասում են, ինչպես է այդ աղոթքի ծառայությունը։ People ask me that all the time. How was the prayer meeting that you were at? Եվ մարդիկ միշտ ինձ հարցնում են, թե ինչպես է ընթանում։ I go to many different prayer meetings. Այդ աղոթքի ծառայությունները, որոնք դու ես ասում, որտեղ ես շատ աղոթքի ծառայություններ ունեմ։ And many times I want to be honest, so many times I say. Եվ շատ անգամ ես ասում եմ նրանց, որտեղ ես ցանկանում անկեղծ լինել։ I did not feel it was very powerful. Որ ես իրականում ես չզգացի, որ շատ զոդավոր է դա օրինակ։ Ինչ որ հստակ մի աղոթքի ծառայություն ես ասում եմ։ Եվ ինչ որ աղոթքի ծառայությունը նույնիս լինում է ձանձալի։ Բայց ես ամեն մի լույսն եմ, որ Աստված չի վերաբերվում մեր աղոթքի ծառայություններին, ոնց որ դուք եք վերաբերվում, կամ մենք։ We may feel only a little bit. Միգուցե մենք մի փոքր բան ենք զգում։ But it moves his heart in a great way. Բայց նա ուղղակի շարժվում է զորավոր կերպով։ And so it takes people like you with godly understanding. Եվ մենք զորավոր կերպով շարժում ենք նրա սիրտը, այնպես որ պահանջում է ձեր նման մարդիկ, ովքեր ունեն աստվածային հասկացողություն, եւ ովքեր մեզ դիտում են ինտերնետի կամ հեռուստատեսի միջոցով։ Որպեսզի մենք ասենք, մենք գալիս ենք աղոթքի ծառայությանը ոչ այն պատճառով, որ ամեն անգամ այդ ծառայությունները զորավոր են, սա չի իմաստը։ At every prayer meeting. Եվ միայն այն պատճառով, որ մենք ամեն աղոթքի ծառայությանը ուժգին կերպով հպում չենք ստանում։ It does not mean that God is not moved at the prayer meeting. Դեռ չի նշանակում, որ մեր աղոթքի ծառայությունները չեն հպվում Աստծուն։ And so I honor people that take time for a day like this. Այնպես որ ես պատվում այն մարդկանց, ովքեր այսպիսի մի օրով կարողացան ժամանակ առնել։ Աղոթքի մեջ կան պահեր, որոնք շատ զորավոր են, կան պահեր, որոնք ընդհանրապես զորավոր չեն, բայց դա չէ էականը։ If we agree with God's heart, we release his power and his purpose into the earth. Որտեղ մենք համաձայնվում ենք Աստծո խոսքի հետ, մենք արձակում ենք նրա զորությունը եւ նրա նպատակները ողջ երկրի վրա։ I'm not thinking just about today. Ես միայն չեմ խոսում այս օրվա մասին։ I'm thinking about prayer meetings for many days after this. Ես խոսում եմ այն աղոթքի ծառայությունների մասին, որոնք տեղի կունենան։ You will be praying for the church in other nations. Շատ օրերի ընթացքում այս օրվան ստու եւ դուք կաղոթեք։ Այլ երկրների եկեղեցիները ման նրանք էլ կաղոթեն ձեր համար։ It won't always be exciting and powerful, but that's okay. Եվ միշտ չի որ դա կլինի ոգեշնչող, միշտ չի որ դա կլինի զորավոր, բայց դա նորմալ է։ Because God feels a lot more than we feel when he sees a prayer meeting. Որովհետեւ աղոթքի ծառայության ժամանակ Աստված զգում է, տեսնում է եւ գործում է շատ ավելին, քան թե զգում ենք կամ տեսնում ենք մենք։ So I'm going to take a few moments right now and enter into prayer for London and for Berlin. Ամբեսով ցանկանում եմ մի քանի րոպեվա ընթացքում սկսել աղոթքը եւ աղոթքել
եւ աղոթել Լոնդոնի եւ Բեռլինի համար եւ ամբողջ Եվրոպայի համար բայց ինձ համար դերը առանձնացած այս երկու քաղաքները and the lord is pleased with if as you engage in this prayer even though you might not know anybody from berlin եւ դիոշ հաճելի է որ դուք ներգրավում եք այս աղոթքի մեջ նույնիսկ եթե դուք չեք ճանաչում ոչ ոքի Լոնդոնում կամ Բեռլինում because it's the international family of affection որովհետեւ մենք պատկանում ենք սիրո միջազգային ընտանիքին joining us all together by the spirit as well as different families in the natural join different ministries over the years նա միացնում է մեզ հոգով ինչպես որ տարբեր ընտանիքներ բնական աշխարհում միավորվում են իրար I'm going to ask a couple of the team from Kansas City to come up and join me ես կխնդրեմ որ մեր թիմի անդամները ովքեր Kansas City-ից են գան եւ միանան Corey Russell and Alan Hood Corey Russell եւ Alan Hood And we're going to pray for the move of God throughout Europe. Եվ մենք կարողանանք որ Աստված ճանաչի Եվրոպայում եք, թե արևելյան, թե արևմտյան։ We're going to ask that the fame of Jesus' name would go forth in those nations. Մենք կխնդրենք որ Հիսուսի անվան համբավը բարձանա եւ տարածվի այդ բոլոր ազգերի մեջ։ Good and so we have the worship team going to be going with us. Մեզ հետ նույնպես մեր փառաբանության թիմն է որը կլինի մեզ հետ։ Father, we come before you in the name of Jesus. Հայրեն գալիս ենք առջև Հիսուսի անունով. I pray 2 Thessalonians chapter 2. Ես աղոթում եմ 2 Թեսաղոնիկեսների 2 գլխի հիման վրա. 2 Thessalonians chapter 3 verses 1 to 5. 2 Թեսաղոնիկեսների 3 գլուխը 1-ից 5 խոսքերը. Paul said, pray for us. Պողոս ասաց, աղոթեք մեզ համար. That the word of the Lord would spread rapidly in the city. Որ Տիրոջ խոսքը տարածվի քաղաքում. That the power and the influence of the word of God would go forth in the city. Որ Աստծո խոսքի ազդեցությունը եւ զորությունը տարածվի այս քաղաքում. So we're going to pray the very prayer that Paul prayed. For that city. I pessoal մենք կարողանք այն աղոթքը, որը Պողոս աղոթեց այդ քաղաքի համար. Then he went on in verse 5. Եվ հետո 5-րդ խոսքը կանցնեց. He said I pray that the Lord would direct their hearts into the love of God. Գրված է որ ես աղոթում եմ որ Տերը առաջնորդի նրանց սրտերը դեպի Աստծո սերը. Father we come before your glorious throne here in Yerevan. Հայր մենք գալիս ենք քո փառավոր գահի առջև այստեղ Երևանում. Father we ask you for the city of London. Հայր մենք խնդրում ենք քեզ Լոնդոն քաղաքի համար. We ask you for Berlin. Մենք խնդրում ենք Բեռլինի համար. I ask you for the church of the Lord Jesus in those two cities. Ես խնդրում եմ Տեր Հիսուսի եկեղեցու համար այդ երկու քաղաքներում. I ask that the word of God would go forth in power. Ես խնդրում եմ որ Աստծո խոսքը առաջ գնա զորությունով. Father of glory, release the word of God in power in those cities. Փակի հայր արձակիր Աստծո խոսքը զորությունով այդ երկու քաղաքներում. They have your mission. Touch Paris. Have it tonogneri. God we ask that a tidal wave of the Holy Spirit would sweep Western and Eastern Europe. They may come to me go so pokoali kaga aleve dane vale matsani popane vela. Let your word go forth in power. Tokohos kagena solutionov. Let the influence of the word revive the church and win the lost. Tokohos khoski solutiona ner khushi yekeratsi. Revive the church in London and Berlin. God, we ask you for millions of new converts in London, Berlin, throughout Europe. Աստված մենք խնդրում ենք միլիոնավոր նորադարձներ համար Լոնդոնում, Բեռլինում եւ ողջ Եվրոպայում. Release the apostolic preaching of the word. Արցախի խոսքի առաքելական քարոզությունը. Stretch forth your hands, confirm it with signs and wonders. Ուղին քո ձեռքը հրաշտներ եւ նշաններ գործելու համար. Release your fire. Դեր արցախի քո կրակը. Fire, come with revival. Sarajevo, God,
հոգեցելության համար. Release a mighty visitation of the Holy Spirit. Արցակից Սուրբ Հոգու զորավորություն. A wave of your glory in Jesus' name across your earth. A wave of your glory. A wave of your power. A wave of your glory. Magnify Jesus. Հոգալակատա Հիսուսյանունով. Lord, send revival. Lord, send your fire. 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 Lord, send revival. Your spirit rise, Lord, in the nations. Let your fire come, let revival come. Let your spirit rise, release the spirit in the nations of the fear of the Lord. Let your glory come, let your glory come. Release the glory, let revival come. Release the fear of the Lord in the nations, in the revival come. Let your glory come, the revival come in the nations, in the nations. You said in the latter days, you said you would, and we believe it. In the latter days, you said you would, and we believe it. In the latter days, you said you would, we believe it. In the latter days, you said you would, we believe it. In the latter days, you said you would, we believe it. In the latter days, you said you would. Եկեք հրճակենք հենց հիմա Եվրոպայի վրա։ Հովելի 2:18-ը։ It shall come to pass in the last days. Վերջին օրերում պիտի լինի։ I will pour out of my spirit on all flesh. Ես իմ հոգին կթափեմ ամեն մարմնի վրա։ Your sons. Ձեր որդիները եւ ձեր աղջիկները shall prophesy. Կմարգարեանան։ There will be dreams. Կտեսնեն տեսիլքներ, երազներ, երազներ ու տեսիլքներ։ Իմ հոգին կթափեմ ամեն մարմնի վրա։ Հայր, մենք բարձրացնում ենք քո գահի առաջ Եվրոպա, քո գահի առաջ ենք բարձրացնում Բերլինը, Փարիզը, Շվեյցարիան ենք բարձրացնում, Ավստրիան ենք բարձրացնում, Լեհաստանը, Ռումինիան, հիմա քո գահին ենք բարձրացնում Տեր։ Եմ եկածում եք Հիսուսի անունով, Pour out your spirit. Հապիր քո հոգի։
happen in the land. Let me ask you to pour out your spirit. Awaken the church. Revive the lost, God. Finish your fire. So we pray. Let's all lift our hands and our eyes to God right now. Touch London right now, God. Release the fires of God in London. Release the fires of God in London. Father, we ask you to touch the north. Break it right now, God. From the north to the south, from the east to the west, from the north to the south, break in. From the north to the south, from the east to the west, from the north to the south, break in. From the north to the south, from the east to the west, from the north to the south, break in. Fire! We cry out for this young generation, oh God. We ask you to release the spirit of prophecy on our sons and our daughters, oh God. We ask you for the realm of heaven to open. Deliver them from the power of Satan. Bring the power of darkness over them. Bring the power of confusion off of them. And release the revelation. Jesus Christ, the revelation of Jesus Christ, live by Jesus, live by Jesus, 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 I'm going to be lifting up the nation of America in prayer. America has the fifth largest population of young people in the world. There are over 75 million young people in America. The vast majority do not know the Lord and will face eternal condemnation without a breakthrough for revival.
I'm going to be praying out of John 17, 24 and 26. Մենք աղոթելու ենք Հովհանես 17-րդ գլխի. The prayer of Jesus. Հիսուսի աղոթքը. That we would be with him where he is. Որ նրանք լինեն. That we would behold his glory. Որ լինեն նրա փառքի մեջ. And that we would love him the way the Father loves him. Սիրենք նրան այնպես, ինչպես որ հայրն է մեզ սիրել. Father, I lift up my nation before your throne. Հայր, ես իմ ազգը բարձրացնում եմ քո գահի առաջ. I lift up the 75 million young people. Ես քո առաջ եմ բարձրացնում 75% երիտասարդերուն, which do not know their right hand from their left. Որ նրանք իրանց ձախ ու աջ ձեռքերը իրարից չեն տարբերում. They do not know you. Նրանք քեզ չեն ճանաչում. God have mercy. Ողորմիր Տեր. Have mercy on my nation. Ողորմիր իմ ազգը Տեր. Have mercy on my sons and daughters. Ողորմիր մեր երեխաներին Տեր. Have mercy God on America. Ողորմիր մեր տղաներին ու աղջիկներին. We have not turned to you. Մենք քեզ ենք դառնում. Forgive us for the lust of the flesh. Ներիր մեղքի համար մարմնավոր. Մեր աչքի ցանկությունների համար ներիր. Եվ հպարտության համար ներիր մեզ Հայր. Այսօր ես խնդրում եմ. Ես դեպի քեզ եմ դառնում. Դու ես միակ մեր հույսը. Դու ես միակ ողորմածը. Մենք արժանի ենք քո դատաստանի, բայց մենք աղաղակում ենք քո ողորմության համար. Ողորմիր Տեր. Ողորմիր քո զավակների վրա. Ողորմիր մեր աղջիկների. Մենք խնդրում ենք քեզ նորից. Մեր սրտերը դեպի քեզ դարձրու. Այնպես արա, որ սիրենք քեզ. Restore our first love, Father. Վերականգնիր մեր առաջին սերը, Հայր. Դարձի վեր դեպի քեզ. Let us behold your glory again. Որ մենք քեզ հետ լինենք. And turn to you. Եվ դարձի գանք դեպի քեզ. Let us turn to you. Դու որ մենք դարձի գանք դեպի քեզ. Let us love you like the Father loves you, Jesus. Հայր, այնպես սիրենք քեզ, ինչպես որ դու սիրեցիր Հիսուսին. That we would love you more than wealth. Որ մենք քեզ ավելին սիրենք, քան հարստությունը։ Որ մենք պատվից ավելի շատ քեզ սիրենք։ Որ մենք զորությունից քեզ ավելի շատ սիրենք։ Որ ամեն ռեպուտացիայից ավելի բարձր սիրենք քեզ։ Մեր առաջին սերը Ամերիկայում վերականգնիր։ Արա այն, ինչ որ դու ես ուզում։ Այն, ինչ որ դու պետք է անես, արա։ Փրկիր մեր երեխաները։ Ազատիր մեզ չարից։ Սուրբ Փոքուս զորությունը թափիր։ Այնպես արա, որ Ամերիկայի եկեղեցին սիրի նորից քեզ։ Օգնիր, օգնիր Աստված։ Have mercy on our daughters. I lift up 75 million. Have mercy. 75 million. 75 million. God, have mercy. Vogor minerals. Have mercy. Vogor miter. God, have mercy. Today, Father. I saw turn our hearts to you. Մեր սրտերը դարձրու դեպի քեզ, դարձրու մեր սրտերը դեպի քեզ. Make our hearts tender to you again. Որ մենք նրբազգաց լինենք քո նկատմամբ. Make our hearts tender. Որ մենք նուրբ լինենք քեզ. For immorality. Ներիր մեր անօրենությունները. Մեր սրտի կարծրության համար ներիր. Մեր հպարտության, մեր հպարտության համար ներիր. Turn us to you again. Եվ նորից դեպի քեզ դարձրու. A great outpouring of the Spirit. Մեծ թափը Սուրբ Փոքու. A great move of your mercy. Քո ողորմությունը թափի. Spare us, O God. Շարժիր մեզ Տեր. Do not treat us as we deserve. Այնպես մի վարվիր, ինչին մենք արժանի ենք Տեր. But restore our first love. Այլ մեր վերականգնին մեր առաջին սերը. That we would be set apart for Jesus and Jesus alone. Որ միայն ու միայն Հիսուսի համար առանձնացված լինենք. Օգնիր, օգնիր. Forgive us. Ներիր մեզ. That we might love you again.
again. We turn to you. Have mercy. Have mercy. Have mercy. That we might love you. We turn to you. That you would be our great reward. Forgive us. Forgive us. We turn to you. Spare our sons and daughters. Bahir Metzahanerin, Yerachiknerin, Pahpanir, have mercy, Gogor Mir, have mercy, God, Gogor Mir, have mercy, oh, we turn to you, forgive we turn to you.
վերջինորերում you'd pour out your spirit դու քո հոգին կթափես sons and daughters would prophesy եւ տղաներ ու աղջիկները կմարգարեանան for the sons and the daughters եւ մենք անչում ենք քեզ for the sons եւ մենք խնդրում ենք այդ երիտասարդների համար You said it, we believe it. We will prophesy. Ooh, we will prophesy. Yeah. We will prophesy. Ooh, we will prophesy. Ooh, we will prophesy. Forgive us. And we turn to you. Oh God, have mercy. Դառնում ենք քեզ, ողորմիր մեզ. Turn to us դարձիր դեպի մեզ and have mercy եւ ողորմիր մեզ even now նույնիսկ հիմա we turn with all of our heart մենք դառնում ենք ես մեր ամբողջ սրտով with all of our soul մեր ամբողջ հոգով we can hear the longing of your heart մենք զգում ենք թե ինչպես ես դու փափագում ես to draw all men unto yourself որ բոլոր մարդկանց մոտեցնես քեզ for you desire all men to be drawn to you դու ցանկանում ես որ բոլոր մարդիկ մոտենան քեզ so we turn to you եւ մենք դառնում ենք դեպի քեզ baptize my heart
with your fire. Desire, come and baptize my heart with your fire. Desire, më kërtir mer sirtë krakov baptize my heart with your fire.